Արդեն քարով էին հարվածում փոխոստիկանապետը հատուկ միջոց կիրառելու անհրաժեշտության մասին։ Քաղաքացիները արդեն քարով էին հարվածում, հենց դրա համար էլ կիրառվեցին հատուկ միջոցներ։ Լրագրողների հարցինի պատասխանացել է ՀՀ փոխոստիկանապետ Արամ Հովանիսյանը, մեկնաբանելով կառավարական առանձնատների մոտ ոստիկանների և քաղաքացիների բախման ժամանակ լուսաձայնային նռնակների կիրառումը։ Նա նշեց, որ հարկ եղած դեպքում հանդարտացնելու համար նաև պետք է կիրառել հատուկ միջոցներ։ Խաղաղ ակցիա չէր, նշել է փոխոստիկանապետը։ Իշխան Սաղաթելյանը պահանջեց ոստիկաններից հեռանալ ճանապարից և թույլ տալ շարունակել երթը։ Ոստիկանները պահանջեցին մի քիչ հետ գնա ժողովուրդը, իրենք էլ ճանապարհ կբացեն։ Լրագրողի հարցին հատուկ միջոցի կիրառումից տուժած քաղաքացիներ կան, Սաղաթելյանն ասաց, որ այդ մասին քիչ հետո կխոսի։ Հիշեցնենք, որ կառավարության ամառանոցների մոտ խաղաղ ակցիայի մասնակիցները ցանկացան երթով շարժվել դեպի ազգային ժողով, սակայն ոստիկանները թույլ չտվեցին։ Ոստիկանների ու քաղաքացիների միջև սկսվեց բախում, ոստիկանները կիրառեցին հատուկ միջոց։